Այսօր անծանոթ համարից WhatsApp-ի զանգ եկա, վերցրել եմ, բա թե bonjour, ասում եմ, в общем, հազար bonjour, բա չճանաչեցիք, ասում եմ, չէ, բա թե Մակրոնն է, ասում եմ, լսում եմ, բա թե վենսն է համարը տվել, գիտեմ, դա գործեր եք անում, բանում մայիսին գալու ենք Հայաստան, Երևան պարկի դիմացը տուն եմ վերցրել, սալիկապատման աշխատանքները կուզեի դուք կատարեիք, բա։ Ասում եմ, в общем, ոչ մի խնդիր, բա, որ խնդրեմ մի հատ գներին կծանոթացնեք, բան, դե ասում եմ, հատակը 10,000-ից է սկսվում, լոգարանների հետ կապված գին չեմ կարող, ասեմ, բա թե շատ թանկ է, բան, մեր մոտ նիգերիացիները բան են անում, 8 եվրոյով են խփում, բան, եթե մի քիչ հարմար կանեք, ընկերներիցս մեկը Շոլցն էլ Կոմիտաս պարկում է տուն վերցրել, միջնորդ եմ, իր տունն էլ կվերանորոգեք, բան, մտածեք, բա ընթացքում կկապնվեմ էլի ձեր հետ։ Այդպես ջո, ասեմ, մի կամուկացի մեջ եմ, ինչ կկարծիք եք, արժե եվրոպացիների համար մի 2000 էժան անել, պրոստը այդ Շոլցը գերմանացի, ես չգիտեմ, դրա հետ կկարենամ աշխատեմ, չեմ կարա։ Սա մեր արածի որակ էլի, սենց։